ներկայացնել այն կարևոր ծրագիրերը, որը կառավարությունն իրականացնում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների առաջնային հումանիտար կարիքների լուծման համար։ Ես ցանկանում եմ նշել, որ շարունակվում է գումարների վճարումը քարտային փոխանցումների միջոցով, և առավել քան 80,000 անձի փոխանցումներն արդեն իսկ իրականացվել են։ Ես նշեմ, որ այս պահին ըստ տեղեկությունների շուրջ 30,000 երեխաներից գրեթե 28,000-ի դիմումները նույնպես մշակման փուլում են։ Հիշեցնեմ, որ դիմումները ներկայացվում են dimum.ssa.am կայքում, որից հետո բավականին մանրակրկիտ ուսումնասիրվում են դիմումները, և ինչպես նախապես տեղեկացրել ենք, դուք հետադարձ կապով էլեկտրոնային փոստով տեղեկանում եք, թե արդյոք ձեր դիմումը հաստատվել է կամ մերժվել է այս ընթացքում։ Նաև ես ցանկանում եմ նշել, որ այն բոլոր հարցերը, այն խնդիրները, որոնք կապված են վճարումների հետ և ինչ-ինչ հարցեր են առաջացել, դուք կարող եք e-request.am կայքի միջոցով ձեր հարցումը ներկայացնել մինչև դեկտեմբերի 1-ը և ստանալ համապատասխան պատասխաններ, եթե ինչ-որ հարցեր առաջացել են։ Ստանում ենք մենք նաև այնպիսի դեպքեր և խնդիրներ, որ անձինք հաշվառում չեն անցել կամ որոշակի խնդիրներ ունեն բանկային քարտերի հետ։ Առաջինի դեպքում բազմաթիվ անգամներ նշվել ենք, որ հաշվառման գործընթացը կարևոր է, բայց հաշվառման գործընթացը պետք էր անցնել կամ մուտք գործելիս, կամ բնակության վայրում։ Եթե դուք մեկ տեղում արդեն իսկ անցել եք, կարող եք հանգիստ լինել, ձեր հաշվառումը ֆիքսված է քաղաքացիության և միգրացիայի ծառայության բազայում, այսինքն կրկնակի հաշվառման անհրաժեշտություն չկա այստեղ։ Երկրորդ դեպքում մենք ստանում ենք որոշակի ահազանգեր, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձինք նշում են, որ տվյալ քարտային հաշվի հասանելիություն չունեն։ Այդ դեպքերում գումարը հետ է գնում պետական բյուջե, տեղեկատվություն է ուղարկվում միասնական սոցիալական ծառայություն, և ձեզ հետ կապի միջոցով ճշտում են նոր բանկային հաշվի համարը կրկին փոխանցելու համար, այսինքն այս դեպքում գումարը որևէ տեղ չի կորում։ Սա ևս մեկ կարևոր արձանագրում էր, որը ուզում ենք նշել։ Ես նաև հիշեցնեմ, որ dimum.ssa.am կայքի միջոցով նաև հնարավորություն ունեք ճշտելու, թե արդյոք ձեր դիմումը ինչ փուլում է գտնվում, բավարարվել է, արդեն իսկ փոխանցվել է բանկ, ինչ գործընթացում է գտնվում, եթե համապատասխան հարցման դաշտում լրացնեք ձեր կոնտակտային տվյալները, մուտքագրեք անձնագրային տվյալները և կստացվեն այդ պատասխանները։ Զուգահեռաբար հիշեցնեմ, որ առաջիկայում արդեն իսկ վճարվելու են գումարները, որոնք վերաբերում են վարձակալմանը և կոմունալ վճարներին հոկտեմբեր ամսվա համար։ Ընդգծեմ, որ հավելյալ դիմում ներկայացնելու անհրաժեշտություն չկա, այլ գործընթացը և հարթակը կմեկնարկի արդեն իսկ նոյեմբեր ամսից։ Հիշեցնեմ, որ վարձակալության ծրագրի շահառուներ հանդիսանում են այն անձինք, որոնք ֆիզիկապես այս պահին գտնվում են Հայաստանի Հանրապետությունում, չեն գտնվում պետական խնամքի հոգացության կենտրոններում կամ պետական կամ համայնքային սեփականություն հանդիսացող կառույցներում։ Այս երկու կարևոր հանգամանքը ֆիքսում ենք, և բնականաբար այն անձինք, ովքեր չունեն սեփական բնակարաններ ու իրենց ընտանիքի անդամները։ Մյուսների դեպքում այս ծրագրի շահառու հանդիսանում են, և գումարները առաջիկայում կվճարվեն։ Կարևոր մեկ ընդգծում, եթե նույնիսկ դուք և ձեր ընտանիքը ունի սեփականություն, այս դեպքում դուք վարձավճարի գումարից չեք օգտվում, բայց օգտվում եք կոմունալ վճարումների փոխհատուցումից, այսինքն 40,000-ական դրամների դեպքում դուք չեք օգտվում, իսկ 10,000-ական դրամները նույնպես հասանելի են և դուք շահառու եք հանդիսանում։ Զուգահեռ այս գործընթացներին շարունակում են պետական տարբեր գերատեսչությունների աշխատանքները, որպեսզի ապահովեն կրթության համապատասխան որակը, առողջապահության և զբաղվածության։ Կրթության վերաբերելի հարցերի շուրջ մենք մոնիտար կենտրոնի տաղավարից կշարունակենք մեր զրույցը, և ես սիրով խոսքը փոխանցում եմ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Տիկին Ժաննա Անդրեասյանին։ Համեցեք։ Շնորհակալություն, Տիկին Բաղդասարյան։ Կուզեի ներկայացնել մեր թարմ տվյալները արդեն իսկ այս պահին դպրոցներ ընդգրկված երեխաների մասին։ Նշեմ, որ այսօր առավոտյան դրությամբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 14,848 աշակերտներ արդեն իսկ գրանցված են մեր դպրոցներում և հաճախում են դասերի։ Բաշխվածությունը հետևյալն է. Երևանում ունենք 4,675 սովորողներ, Արագածոտնում 707, Արարատում 2,068, Արմավիրում 1,290, Գեղարքունիքում 712, Լոռիում 883, Կոտայքում 2,514, Շիրակում 631, Սյունիքում 581, Վայոցձորում 322 և Տավուշում 465 աշակերտներ։
Նշեմ, որ տեսնում ենք, որ մի փոքր դանդաղել է երեխաների գրանցումը դպրոցներում, ինչը պայմանավորված է հիմնականում այն հանգամանքով, որ արդեն իսկ գործարկվել է վարչակալության ծրագիրը և կարծում եմ մարդիկ այս պահին ավելի միջնաժամկետ կացարանի փնտրտուքի հարցերով են զբաղված, որով էլ պայմանավորում են իրենց երեխաների նաև դպրոց գնալը, պետք է հորդորեմ մեր բոլոր հայրենակիցներին առաջին իսկ ուրեմն հնարավորության պարագայում դպրոց դիմել, որովհետև անկախ հետագա տեղաշարժի փոփոխություններից այդ ամեն օրը երեխայի կրթությունից դուրս մնալու օր է, և մենք բոլորս պետք է առաջին հերթին մտածենք նրանց կրթության գործընթացի շարունակականության մասին, որովհետև ամեն բաց թողնված օրը հետո լրացնելու կարիք է ունենում, և դա նաև լրացուցիչ բարդություններ է առաջացնում մեր երեխաների համար։ Հետևաբար խրախուսում եմ շատ ավելի ակտիվորեն շարունակել դպրոցներ դիմել, և դպրոցներն էլ իհարկե լրացուցիչ իրազեկված են, որ ավելի ակտիվորեն հետևեն և իրենց դպրոցի շրջակայքում գտնվող ու դեռևս դպրոց չհաճախող երեխաների մասով անհրաժեշտ քայլեր ձեռնարկեն նրանց դպրոց բերելու։ Ինչ վերաբերում է կրթության մյուս մակարդակներին, նշեմ, որ մենք արդեն իսկ ունենք շուրջ 1000-ից ավել դիմորդներ, որոնք դիմել են մեր քոլեջներ և ուսումնարաններ, հիմնականում դիմել են Երևան քաղաքում գործող ուսումնական հաստատություններ, մարզերի պարագայում գերակշռում են Կոտայքի մարզի ուսումնական հաստատություններ դիմած քոլեջների և ուսումնանների ուսանողները։ Մեր տպավորությամբ այս պահին այս համակարգի ուսանողների շուրջ 45-50% արդեն իսկ դիմել է իր կրթության շարունակության համար։ Բուհական մակարդակում մենք շուրջ 1155 ուսանողներ ունենք, որոնք արդեն հաշվառվել են մեր պետական բուհերում և դրանց մասնաճյուղերում, սա նույնպես գրեթե 50%-ն է։ Եվ նշեմ, որ մենք արդեն, ինչպես հայտնել էինք, և նախորդ կառավարության նիստին ընդունվել էր կրթաթոշակի ծրագիրը, որով թե քոլեջների ուսումնանների և թե բուհերի ուսանողները կրթաթոշակով իրենց ուսման վարձի փոխհատուցման հնարավորություն են ստանում, և ասեմ նաև, որ նախարարության կայքում արդեն իսկ հրապարակվել են բուհերի, քոլեջների և ուսումնանների ցանկերը, և մեր ուսանողները կարող են դիմել այդ հաստատություններից որևէ մեկը, որը ավելի հարմար է իրենց և որտեղ իրականացվում է տվյալ մասնագիտությամբ կրթություն, եթե չկա տվյալ մասնագիտությունը, որովհետև ունեցել ենք նաև նման մասնագիտություններ Լեռնային Ղարաբաղում, որոնցով կրթություն չի իրականացվում Հայաստանի Հանրապետությունում, նրանք կարող են դիմել հարակից մասնագիտությամբ որևէ հաստատությունում իրենց կրթությունը շարունակելու, թե բուհերը, թե քոլեջները, թե ուսումնանները տեղեկացված են, և ուսանողների համար կկազմվեն այդ տարբերությունների հանձման, լրացուցիչ դասընթացների հետ կապված անհրաժեշտ գործողությունները, և մենք կկարողանանք արդյունավետ ապահովել ընդգրկումը և շարունակումը կրթության իրավունքի մասով։ Եվ նաև կուզեի խոսել ուսուցիչների մասնագիտական աշխատանքի շարունակության հնարավորություն տրվող մեր աջակցության ծրագրի մասին, որը նույնպես հաստատվեց կառավարության նախորդ նիստում, և նշեմ, որ երկու շաբթի օրը, հոկտեմբերի 16-ի երեկոյան, հարթակը արդեն գործում է, kadrer.emis.am հարթակի մասին է խոսքը, որտեղ մեր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ուսուցիչները կարող են մտնել, լրացնում են ընդամենը իրենց անուն, ազգանունը, էլեկտրոնային փոստի հասցեն և հեռախոսահամարը, դրանով իսկ գրանցվում են, և մուտք են գործում համակարգ, որտեղ հասանելի է ուսուցչական թափուր աշխատատեղերի մասին ամբողջ ինֆորմացիան, և դա կարող է խմբավորվել ըստ մարզերի, ըստ բնակավայրերի և ըստ առարկաների, ուստի իրենք կկարողանան շատ հեշտությամբ գտնել իրենց հարմար բնակավայրում իրենց դասավանդած առարկայի գծով թափուր աշխատատեղը։ Նշեմ, որ հարթակի գործարկման պահին գրանցված էր 1422 թափուր աշխատատեղ, այս պահին արդեն ունենք 1341-ը, ինչը նշանակում է, որ արդեն 81 ուսուցիչ այս համակարգի միջոցով ընտրել է իրեն հարմար աշխատավայրը, և դա նշանակում է, որ նախարարությունն արդեն կուղեգրի նրանց այդ հաստատություն, և հուսով ենք, որ դա կլինի նրանց համար այն լավագույն հարմար աշխատավայրը, որ իրենց նաև մասնագիտական աշխատանքի շարունակության հնարավորություն կտա։ Եվ պետք է խրախուսեմ շարունակել դիմել մեր մյուս բոլոր ուսուցիչներին, ովքեր գտնվում են այստեղ, նշեմ, որ շուրջ 1500 ուսուցիչներ Լեռնային Ղարաբաղից գտնվում են մեզ մոտ, և կարծում եմ, որ նրանք բոլորն էլ կամ գրեթե բոլորը կկարողանան հարթակի միջոցով իրենց հարմար աշխատանքը գտնել։ Շնորհակալություն։
Շնորհակալություն Տիկին Անդրեասյան եւ շարունակելով զբաղվածության թեման նշեմ, որ առողջապահության նախարարությունը իրականացնում է վերապատրաստման գործընթաց կրկին պետական պատվերի շրջանակներում եւ շուրջ 300 անձ արդեն իսկ այս գործընթացը անցել է, որպեսի համապատասխան չբավարարող կրեդիտները լրացնեն եւ աշխատանքի անցնեն տարբեր բուժ հաստատություններում։ Հիշեցնեմ, որ այս պահի դրությամբ 273 ավակ բուժ աշխատողի եւ 59 միջին բուժ աշխատողի թափուր տեղեր կա։ Իսկ Լեռնային Ղարաբաղից ստացվել է առավել քան 560 բուժաշխատողի հայտեր։ Այս ընթացքում այն անձին, ովքեր վերապատրաստման գործընթացը անցնում են, արդեն իսկ հաջորդ փուլում կարող են տեղավորվել աշխատանքի։ Շարունակելով առողջապահության թեման, նշեմ, որ այս պահի դրությամբ հայաստանյան տարբեր առողջապահական հաստատություններում իրենց բուժումը շարունակում է 180 անձ, 32-ի վիճակը ծանր է համարվում, 9-ին է ծայրահեղ ծանր կրկին, մենք բոլորին իհարկե առողջություն ենք մաղթում։ Ցանկանում եմ նաև նշել, որ վերջին շաբաթվա ընթացքում 75 բուժարու դուրս է գրվել լավացումով, բայց նրանք շարունակում են գտնվել բժշկների հսկողության ներքո։ Նաև առաջնային առողջապահական գործընթացներին, ապահովման գործընթացներին անցանք եւ նշենք, որ ամբուլատորիաներում եւ պոլիկլինիկաներում այս պահի դրությամբ արդեն 35550 անձ ունեն կցագրված։ Սա եւս մեկ անգամ վկայում է այն մասին, որ մարդիկ որոշակիորեն արդեն տեղորոշվել են, իրենց վարձակալության բնակարանների հասցեները եւ բնակելու տեղերը հստակեցվել են եւ արդեն իսկ անցել են հաջորդող գործընթացներին։ Կառավարությունը շարունակելու է բոլոր այն գործընթացները համընթաց իրականացնել, որոնք կնպաստեն, որպեսզի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները ադապտացվեն եւ վերադառնան բնականոն կյանքի ռիթմին։ Կհանդիպենք վաղը։